Բարոն Սիսիլյան, բարև ձեզ, ուրախ եք ձեզ ողջունելու Բարոյության Հայաստանի Հանրապետությունում։ Ճիշտ է, դուք մեր Կիլիկիայի նահանգապետն եք, բայց ամեն դեպքում այսօր մենք ստուդիայում որոշել ենք հերթական անգամ նշել հերթական տարելիցը։ 2020 թվականի օգոստոսի 4-ին Հայկական լեգիոնը ազատագրեց Կիլիկիան։ Մինչև ես խոսքը փոխանցեմ ձեզ, որ դուք իբրև մարտիկ այն բանակի, շարունակեք բանակի մասին պատմել, ես կուզեի մենք մի փոքր հետադարձ գնայինք դեպի պատմական անցյալը, հասկանալու համար կարևորությունը հայկական բանակի Կիլիկիայի ազատագրման ճամբես հաջողքի պատմության մեջ։ Ուրեմն 100 տարուց ավելի անցել, բայց աշխարհը նորից գտնվում է նույն իրավիճակում։ Դեռևս աշխարհաքաղաքական քարտեզը վերջնական տեսք չունի, որի համար դեռևս 19-րդ դարի վերջից և 20-ի սկզբից սկսվեցին տարբեր քաղաքական խաղեր։ Եվ ահա այդ խաղերից մեկը դա Անտանտն էր, որը դեռևս 1904-1907 թվականներին կնքվեց այդ երյակ միությունը Ֆրանսիայի, Անգլիայի և Ռուսաստանի միջև և որոշվեց, թե քարտեզը ինչպես պետք է բաժանվի։ Մենք գիտենք, որ ըստ դրա պետք է ուրեմն Ֆրանսիան տիրանար Կիլիկիային, իրան պետք էին այդ պորտերը, Ռուսաստանն ուզում էր Կոստանդնապոլիսը և Բոսֆորն ու Դարդանելը, իսկ Անգլիան ուզում էր նավթը, Իրաքը, Պալեստինը և Լիբիան, Եգիպտոսը։ Եվ ահա այդ անտանտի դաշինքը բերեց, հասցրեց, մինչև որ հետպատերազմյան ինքը անտանտը դադարեց գոյություն ունենալ արդեն ազգերի լիգայի ստեղծումից հետո։ Այդ արդեն որպես պատմական, որ այսօրվա լսողները, այսօրվա մարդիկ հասկանան, որ նույնը այսօր ակնկալվում, նույն միություններն են, նույն դաշինքներն են։ Եվ ահա, ուրեմն, վերջում 12 թվականից սկսած Անգլիան և Ֆրանսիան որոշեցին երկուսով առանց Ռուսաստանի դաշինքը ստեղծել, դա Սայքս-Պիկոյի դաշինքն էր։ Եվ նրանք այդ դաշինքով արդեն ունեին գաղտնի մի ուրիշ ծրագիր, թե ոնց պետք է բաժանեին աշխարհը իրար մեջ։ Ահա այդ ժամանակ Նուբար-Փաշան, ով շատ մեծ քաղաքական գործիչ էր և շատ լավ հասկանում էր ինչ է կատարվում աշխարհում, ֆրանսիական կողմին առաջարկեց, որպեսզի ֆրանսիական կողմը հայկական կողմին մտցնի այդ խաղի մեջ, որովհետև այդ ամբողջ Երուսաղեմը տեղի էր ունենում հայկական տարածքների վրա։ Եվ Նուբար-Փաշայի հետ կարծես թե նրանք համաձայնվեցին, բայց մեզ միշտ են խոստանում, օգտագործում են հայկական ներուժը, հայկական բնիկության ուժը, բայց վերջում, չգիտես ինչի, արդեն բաժանման ժամանակ հայերը խաղից դուրս են մնում։ Եվ ահա Անգլիան ու Ֆրանսիան, ինչքան էլ որ ասում էին այո, բայց իրանք արեցին մի հատ այսպիսի քայլ։ 15 թվականին նրանք Գալիպոլի ճակատամարտվեցին, մտածելով, որ կհաղթեն Թուրքիային և Թուրքիային խաղից դուրս կթողնեն և թուրքական տարածքները ամբողջ վերջնականապես կբաժանեն։ Բայց Անգլիայի ծովային նախարար Չերչիլը, երբ որ իր նավատորմը ափանեց, այդ նավատորմը ջախջախվեց Թուրքիայի թուրքական զորքերի կողմից։ Դրանից հետո արդեն Անգլիան և Ֆրանսիան, տեսնելով Մուսալերի հերոսական պաշտպանությունը և բնիկների, այսպես պայքարը իրենց բնիկ տարածքների, իրենց հողի, իրենց տան ու տեղի համար, նրանք հասկացան, որ պետք է այդ տարածքների համար պայքարը մղեն բնիկները։ Եվ նորից Նուբար-Փաշայի միջոցով պայմանավորվեցին ստեղծել Արևելյան լեգիոն Ֆրանսիայի, ուրեմն, պրոտեկտորատի տակ, որ հետո հայկական հողերը կլնեին անկախ և կղեկավարվեն Ֆրանսիայի կողմից։ Եվ այդ Արևելյան լեգիոնը ստեղծվելուց հետո ստեղծվեց հիմնականում հայ կամավորականներից, որոնք եկան Ֆրանսիայից, Ամերիկայից եկան, թուրքական բանակի հայ ռազմագերիներին նրանք ազատեցին լեգիոնը ստեղծելու համար, և հետո այդ լեգիոնի հետագա ճակատագիրը խնդրեմ, արդեն թողնում եմ ձեզ ներկայացրեք, ինչ կատարեց հայկական լեգիոնը այդ առաջին աշխարհային պատերազմի ժամանակ։ Նախ ասեմ, որ լավ Ագնար, երբ պատմական, ես պատմապան չեմ, որ պատմությունը վերլուծեմ, բայց փաստերը տանում են դրան,
ոչ թե մինակ էս վերջի 100 տարվա ընթացքում, այլ ընդհանրապես հայերը բոլոր տարածքային այդ պայքարների մեջ եղեր են իրենց այդ հարևանների կողքին, պայքարեր են ակնկալելով, որ կարողանան իրենց հայրենիքը ունենան վերջապես օրինական նորմալ, որը տարերը ի վեր կտոր-կտոր եղած էր, ոչ մեկը չեր ընդունում, ամենտեղ պայքարեր են, ամենտեղ մեծ զինվորականներ դվեր են, մեծ պատմություններ ունեցել են, Նապոլեոնի ժամանակեն ի վեր, երևի ավելի առաջ էր, բայց վերջում միշտ չգիտես ինչի, մեր դիվանագիտության պատճառով է, մեր չհասկանալու պատճառով է, միշտ վերջը խաբվեր ենք, այդքան ենք խաբվել, որ հսկա երկիր ունենալն ես երկը, կամաց-կամաց փոքրացեր ենք, ակնկալիքներ ունենալով, չունենալով, ամեն մեկը իր շահերեն ելելով, ամեն մեկը իր խաղերը խաղալով, իր շահերը հետապնդելով, միշտ հային են զոհել, երբ որ հայկական լեգիոնը ես ինչքան գիտեմ, հավաքեր էին գարձեմ Երուսաղեմում, այո, այնտեղ այդ լեգիոնը հավաքվեր էր հույս ունենալով, որ ինքը կգա և կպայքարի այդ ճակատների վրա, որտեղ իր տարածքի ներսում է, որին լավ ճանաչում է ինքը, բայց այդ լեգիոններին ուղարկեցին տարբեր ճակատներ, ու վերջում բարձ է, իրենց գործը կատարվեց ու հայկական լեգիոնը ոչնչացավ, ու մեր պատմությունը միշտ ապացուցեր է, որ մենք պատմություն ունենք, մենք անցյալ ունենք, մենք փաստեր ունենք, չենք կարողանում այդ փաստերի դերը կանգնենք, մենք ինքներս շատերը չեն հավատում, էսի սենց է, էդի դենց է, բայց թուրքը մեր թշնամին նոր պատմություն, նոր հեքիաթ սարքելով մարդիկ իբր հավատում են, այսինքն դա գալիս է ընդհանուր շահերից, այսօր Թուրքիային այդքան հզորություն որտեղի չգիտեմ, քիչ առաջ ակնարկեցիք, որ անգլիական նավատորմը, որ երբեք չէ բարդված, Թուրքիայի դեմ չախչախվերը, ում զենքով է չախչախվել, նույն այդ մարդկանց զենքերով չէ, իմանալով, որ կոչվոր ազգեր են, ես չեմ վարանում ասելու, այսօր մեծ Թուրքիայի է, փոքր Թուրքիայի է, կոչվոր ազգեր են, ուրտեղեր են եկած, իրենց արմատները եթե նայինք, եկած են ու հավաքեր են մարդկանց ու թարսեր են ազգ, երբեք ինձ համար ազգ չէ, իսկ մեր բնիկները ինչ ենք անում, բացի մենք մեզ բնովել է, հա, աշխարի մեջ արդարություն չի գա, ես դենց եմ կարծում, եթե արդարություն լիներ, մենք կունենայինք մեր կոնե կոնե Սևրի դաշնակրով հայրենիքը, կոնե կունենայինք ինչ-որ միատ Կիլիկիա, այսօր նույնը կատարվում է, ինչ-որ Կիլիկիայի հետ կատարվեց, այսօր նույնը կատարվում է Արցախի հետ կապված, ու մեզի մեր ժողովրդին կուտը տալիս են ամենտեղ, արցախցին, հայաստանցին, արևմտահայ, արևելահայ և այլն, մոռանում ենք, որ բոլորս հայ ենք, մենք քիչ ենք, մենք շատ ենք, ինչի քիչ ենք, 15-20 միլիոն ըլալը քիչ է, բնիկ տարածքներում գերևի շատ ավելի ենք, մենք ամեն աշխարը աջում է, մենք հետադարձ ենք անում, թե մինակ հաշվում են Հայաստանի բնակչությունով ամեն ինչ, ես կարծում եմ, որ 20 էլ, 30 էլ, 40 միլիոն էլ կլինենք, եթե բարեհաճին մեր սպյուրքահայ մարդիկ, որ աշխարով մեկ ապրում են, ընդունին, որ իրենք արմատներով հայ են, ամեն բարակայի վերադառնալով այդ պատերազմին, ես արմատներով, իմ նախնիները արմատներով և հորեկան և մորեկան կողմից մենք Կիլիկիայից ենք, Դարսոն, Տերտյոլ և այլն, ու չիմանալով նորմալ պատմություն, քանի գերևի պայմանները այդպես էին, շատ կսիրեի, որ պատմապանը լայի, մի քիչ ուրիշ ձևի պայքարեի,
Բայց եթե պատմապանը լայի գերեւի մյուսը չէի։ Մյուսը չէի լիներ։ Ամեն բարակայ ես իմ սրտով, ուղեղով ու գլուխով հավատում եմ, որ Գիլիկյան իմ հողերն է, Գիլիկյան մեր բաբենական հողերն է, ու մենք պետք է վերադարձնենք անկախ ամեն ինչից։ Հիմա պատմությունը պատմություն է, ես ցանկանում եմ, որ այդ մեր պատմությունը, մեր անցյալը ճիշտ վերլուծենք, մեր սխալները տեսնենք այնտեղ, եւ դրա համեմատ չարժվենք այսօրվա օրով, վաղվա օրով, մյուսօրվա օրով, չգիտեմ։ Ճիշտ է։ Ու միշտ հավատանք, որ վերադառնալու ենք։ Այո, եւ մեր հույսը ուրիշեր չկապեն։ Ինչ որ մի ազգի անունը չեմ ուզում տալ, բայց 2000 տարի հետո պատմությունը ստեղծելով քնած ապրեց այնտեղ։ Այո։ Չէ՞։ Քնած, այո։ Բայց այսպեսի մի հատ ռուսները ու մենք 2000 տարի է սպասողը չենք։ Չէ, մենք սպասողը չենք, եւ այսպեսի մի հատ պատմաբանները տեսակետ են առաջացել, որ բոլոր այսօրվա աշխարհակաղակական քարտեզի վրա ապրող ժողովուրդները, ովքեր իրանց բնիկության պատմության մեջ 2000 տարվա պատմություն չունեն, բոլորը այ արդեն 21-րդ դարում վերանալու են քարտեզի վրայից, որովհետև 21-րդ դարը արդեն նոր 2000-ամյակամ, պատմությունը ինքը ընդհանուր կրկնվում է 2000 տարի, մեկ ցիվիլիզացիաները փոխվում են, ուրեմն իրանք չեն մնալու։ Դրա համար չանվանենք ովքեր են, բոլոր նրանք, ովքեր ստեղծվել են անցյալ 2000-ամյակի կեսերից, չունենալու, այո, սուտի վրա, չունենալու բնիկություն, չունենալու ամեն ինչ, իսկ մենք այ երբ որ մենք Գիլիկյան ազատագրեցինք արդեն 103 տարի առաջ, հանձնախումբը ուրեմն Նուբար Փաշայով բոլորով Տամաձյանին նշանակեցին որպես Գիլիկյայի պատասխանատու, իսկ շատ ճիշտ նկատեցիք, որ պատմությունը կրկնվում է, 30 տարի Արցախը ազատագրվել է, ոչ բոլորովին, ինչ որ մի մասը, ասենք այնտեղ Ենդեր Շահումյանը բան չէինք ազատագրել, բայց այդ ազատագրված Արցախը 30 տարի կարողացավ իր գոյությունը որպես անկախ պահպանել, Գիլիկյան մեկ օր հետո Ֆրանսիան ինչ արեց, հայկական լեգիոնը ցրեց, ճիշտ է, գիտեմ, դրա համար ձեր պապերն էլ ստիպված թողեցին Գիլիկյայից դուրս եկան, եւ դուք հայտնվեցիք Բեյրութում, չգիտեմ ով որտեղ։ Հիմա այսօր մենք շատ ճիշտ ասեցիք, պիտի մեր սխալները վերլուծելով անենք եզրակացումներ, որպեսզի կարողանանք գնալ առաջ։ Այն Նուբար Փաշան ժամանակ կարծես թե կարողացավ սխալները շտկելով ստեղծել հայկական միասնական պետականություն, որը երբ որ արդեն անտանտը ծրվեց 20 թվականին, ազգերի լիգան ստեղծվեց, այդ ազգերի լիգան 25-ից ավել պետություն ճանաչեց դե ֆակտո եւ դե յուրը Հայաստան պետությունը, բայց ցավոք սրտի, այո, մենք այսօր նորից կանգնած ենք մեր պետականության վերջնական վերականգնման ճանապարհին, այո, հիմա հիշեցիք, լեգիոնը հավաքվեց, լեգիոնը իր կորձը կատարեց, մեկ օրվա մեջ ծվրվեց, ինչի, այդքան թույլ էինք, երեխա էինք, ցերկենից խփեցին ու զենքերը տարին, ծրվեց, ո՞նց ծրվեց, այսօր ինչի համար պատմությունը գրգնվում է, այսօր մեր բանակը այդ վիճակում է նույնիսկ, ներքին մեր պետական բանակը, այդ վիճակում ես չեմ վարանիր այդ ասելու։ Այցելում եմ թիրքեր, քնում եմ սահմանը, առաջի թիրքեր քնում եմ, դեսնում եմ վիճակը։ Ու ես անկախ ամեն ինչից հավատում եմ այդ երիտասարդներին։ Ես հավատում եմ, որ մենք եթե մեզի հանգիստ թողեն, մենք կհաղթենք, մենք պայքարող ժողովուրդ ենք, քանի մենք բնիկ ենք, ամեն տեղ մենք ենք, մենք ուժեղ ենք, մեր զինվորը լալը այդպես ենիչերի կամ խաղալիք չէ, վարձքան չենք մենք, հայրենիքի նվիրված մարդիկ ենք, ամենափոքր զինվորը մինչև ամենավերջինը։ Ճիշտ է։ Ու ես ցանկանում եմ, որ այդ բոլորը մենք սովորենք, հիմա մեղքը տնում ենք ուրիշի վրա, մենք առաջինը մեղքը նայենք, մեր մեղքը որտեղ էր այնտեղ, ինչի համար այդքան թույլ էինք, այդքան դվինք, այդքան
այդ հայկական լեգիոնը ցախ աչք քնած ու բայկարեց ու հերուսական պատերազմներ արեց։ Ինչի երեսով չենք տալիս այդ պետություններին։ Հա, նույնը սովետի բարակային մարշալներ ունեցել ենք, ինչ ենք անում։ Այսօր Հայաստանի մեջ նստել ենք, Արցախ ենք ասում, Հայաստան ենք ասում, 120,000 մարդ բադանտ է այսօր, հայ չեն։ Ինչի համար են այդ խաղերը, ժամանակին նույն է եղել։ Բայց դժբախտաբար այսօր այդ ինտերնետ կոչված է, գա որ ամեն ինչ բղդորում է, կարելի ասել, ոչ թե իրականություն է ապացուցում, այլ բղդորում է ամեն ինչ։ Ու նստում խոսում ենք Արցախը առանցին հանրապետություն եւ այլն։ Ախր մենք հասկանում ենք իրավիճակը, որ հայ են, ինչի՞ չէ, արաբները մեկ լեզու ունին, բայց 40 հատ պետություն ունեն։ Մենք ալ ունենանք, կմիանանք մի օր։ Բոլորս էլ մեր հոգու մեջ գիտենք, որ մեծ Հայաստան կա։ Մեծ Հայաստանը կմիանա։ Ու այդ ամբողջ պատմությունները արդեն այդ աթորային գրիվներն են, կոնե մեր ներսում չլինի։ Ամեն մեկը ուզում է թագավոր դառնա։ Խամսայի մելիքություններ են բռնած եւ այլն։ Միշտ վերջին վարյանին կոտրվեր ենք եւ հույսերնի ստերեր ենք ուրիշի վրա։ Ու միշտ անդեսեր ենք մեր սեփական պատմությունը, մեր ուժը, մեր սեփական պատմությունը միշտ։ Ա հիմա այսօր նույնը կրկնվում է եւ մենք մոռանում ենք, որ 20 թվականին Նուբար Փաշա ստեղծեց Հայաստան պետություն, այ միասնական Հայաստան պետություն, որի կազմի մեջ էր եւ Արցախը, եւ Նախճիվանը, եւ Ջավախքը, արևմտյան Հայաստանի Կիլիկիայով։ Մենք փոխանակ մեր ելակետը վերցնենք այդ պետությունը, մենք ընկել ենք, շատ ճիշտ ասեցիք, խամսայի մելիքությունների նման, ամեն մեկը ինչ-որ մի կտորի վրա ուզում է իշխի, եւ այդ մի կտորը պահելով ուզում ենք առաջ գնանք։ Ոչ, մենք արդեն ունենք, երբ որ մենք կհիշենք ամբողջ հայ ժողովրդով և բնիկ տարածքներում մեր ապրող արևիներով, համշենահայերով, բոլոր այս ագասի, ուրեմն բոլոր այդ տարածքներում մշի ապրող բնիկ հայերով, անկախ նրանից, որ նրանք թրքախոս են դառել, կրոնափող են դառել, նրանք բոլորը իրանց գիտակցության մեջ գիտեն, որ իրենք հայ են, բնիկ են և ապրում են իրենց պապերի հողի վրա, այդ փառք ու պատիվ մեր, ուրեմն, արևիններին, որոնք նստած այսօր հայկական բանը դրոշի տակ իրանց հողի տերն է։ Երբ որ ես այդպես եմ ուզում, որ չգիտեմ, դուք է ձեր վերջին խոսքը կասեք, վերջացնենք, որ հեսա շուտով կլինի նաև, ուրեմն, օգոստոսի 10-ին կնշենք իրավարար վճիռը, հա, Սևրի պայմանագիրը, մենք ուրեմն այդ օրը առանձին նորից կանրադառնանք, ազատագրվեց Կիլիկիայի նման Արցախը, ոչ ամբողջական, և մենք չկարողացանք պահել ինչպես Կիլիկիան, որովհետև մենք ոչ թե դարձանք Նուբար Փաշայի Հայաստան պետության իրավահաջորդը, այլ մեզ հայտարարեցինք Հայաստանի Հանրապետություն և անկախացած Արցախը, որը միավորվել էր արդեն իր հանրաքվեյով ամեն ինչով, մենք դա Հայաստանի, այսօրվա Հայաստանի Հանրապետության պարլամենտում չհաստատեցինք։ Հիմի հետ կանք դրան, որպեսզի մենք մեր սխալները ճիշտ տեսնենք, ինչու համար մենք Հայաստանը չանվանեցինք Հայաստան պետություն, այն Հայաստանը, որը Նուբար Փաշայի կողմից է ստեղծված։ Այդտեղից նորից մենք սկսեցինք մասնատման պրոցեսը, որը շատ մեծ սխալ է։ Հիմա սա այդ քաղաքական տեքստը, հիմա խնդրեմ վերջի խոսքը ձեզ, դուք արդեն այս կանտեքստ։ Մենք այսօրվա հասանք որոշ քաղաքական մարդկանց մեծամտությունից, օրինակ և Ադրբեջանը, և Թուրքիան այսօր բարերի վրա են խաղում, շատ բաներ են անում, իսկ մենք թքած ունենք այդ ճիշտ բարը օգտագործելու վրա, կապիկություններ են անում, չենք մտածում, Հայաստան և վերջ, Հայաստանի Հանրապետություն, Հայաստան, Հայաստան պետություն, այսօր նորից կրկնում եմ, մեր ցավը որտեղ է։ Է, հիմա Սևրի Թաշնակիր են խոսում, ասում են, ի՞նչ Կիլիկիա, ի՞նչ բան։ Ախր Սևրի Թաշնակիրը խոսում են, քանի որ ժամանակին պաշտոնապես ընդունված
սահմաններ են, կոնետա, հետո չհաստատվեց, հաստատվեց, իմ համար հաստատված փաստ է։ Նուբար Փաշայի Հայաստանը, այո։ Հա, չգիտեմ ում Հայաստանը, բայց իմ Հայաստանն է։ Իմ Հայաստանն է։ Այո, ինչի՞ չէ, Գիլիկյան ոչ Հայաստան։ Հիմա պատմապաններուն կամ նորից խոսում են, Գիլիկյան այսքան ժամանակ ա՞ս եղած, Գիլիկյան էս եղած, Գիլիկյան էդ եղած, ախր քնածեր բեղումներ արերեք, դեսերեք, հայկական է, հայկական չէ։ Է, այնտեղի թագավորը ձախումով ֆրանսացի է, կամ չգիտեմ ինչ է։ Ինչ հեքիաթների քնում ենք, իմ պապը Գիլիկիայից է գաղթել, հասել է Լիբանան, ամբողջ Լիբանան, Սիրիա, Իրաք, այդ կողմերի մարդիկ բոլոր Գիլիկիայից են, այդ օդից են իջել այնտեղ, օդից են եկել այդ մարդիկը, իմ Մարիամ մեջ այդ բոլորը երում է, այդպես օդից է եկել, կամ իմ ընկերների բոլորի, ոչ։ Այո, Մուսալերի հերոսական պաշտպանությունը ինչի համար է։ Օրինակ, ես գազմագերբության անունը հիշեցնեմ, Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակ, Հայաստանը մեր համար, մեր քարտեզ, այո, Սևրի Թաշնակիրն է, բայց մենք հավատում ենք ավելի մեծ Հայաստանի։ Ինչի՞ չէինք ասում, բոլոր հիմնական այդ գազմագերբության անդամները համարյա Գիլիկիայից էին ձագումով, ինչի՞ Գիլիկիայի ազատագրության բանակ չարինք և ասինք Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակ, կամ ինչի՞ չենք ասում Արցախի ազատագրական չեմքի դերից քաղաքնի բանակ կամ ինչ-որ հայտնի բանակ, ասում ենք Հայաստան, չէ։ Այո, որովհետև Կիլիկիայի հայկան լեգիոնը ըստ ծրագրի պիտի լիներ ապագա հայկան բանակի հիմքը, դրա համար դուք գնացիք Միքայել Առաջը դրիք այդ հիմքը։ Այդպես տվյալներ միշտ էլ եղեր են, որտեղից որ խմբային ինչ-որ մի բանակ է ստեղծվում և արդեն այնտեղ տեսնում են բանակի, մեր ապագա բանակի կորիզը և շուտով քանդվում է, երբ որ օտարին ծարայում ես գազ, երբ որ խնդիրը գալիս է, որ քու երկիրի դերը պիտի լաս, բռնում քանդում են։ Իմ վերջի խոսքի մեջ ես կրնամս էլ, ես հավատքով եմ, որ և Արևմտյան Հայաստանը, և Գիլիկյան, և մնացած տարածքները, հիմա սուտ չեմ լարացելով, դիկրամ մեծի ժամանակ ասենք դելավ հասկացանք, նվաճերը քնածերը, թագավորական բաներ, բայց վերջը մենք ունենք հսկայական հայրենիք, չէ, այսօր աշխարհն էլ լավ գիտե, կապիկություններ չանենք, այսօր ովևէ մեկ քարտեզ բանանք, 100 տարի առաջ, 150 տարի առաջ ոչ Թուրքիա կար, ոչ բան կար, Օսմանյան տիրապետություն, Օսմանը եկավ, Օսմանը քնած, ուրտեղ են եկավ, ուր քնած, ինչու եղավ, ով օգնեց, և միշտ առաջերդին մենք մեր Թուրք կողմերը նայենք, մեր մեղքը որտեղ էր, որ մենք այսօրին հասանք, ու չի կրկնենք, այսօր կրկնում ենք։ Այո, ցավոք սրտի սխալը կրկնվում է։ Չգիտեմ, դրա համար մենք այսօր փորձեցինք նշել 103-րդ տարի դարձի օրը պարտադիր։ Ու շնորհավոր ենք, որ ու հասնելու ենք, ես հավատում եմ։ Այո, որովհետև եթե մենք այսօր նշում ենք, ուրեմն մենք Կիլիկյան արդեն մերն է, ոնց որ դուք ասիք ինքը մեր հետ է, մեր հոգու մեջ է։ Մենք բոլորս այսօր պատմաբաններն ասում են, որ Նուբար Փաշայի Հայաստան պետությունը 320,000 քառակուսի տարածքի վրա է եղել, որից Վիլսոնը, հա, ասենք, ինչ որ տվյալներով մինչև, հա, 103-ի վրա տվեց, չհաշված արևելյան 100 քանի, չգիտեմ, 150 քանից մինչև 160, այսինքն էլի կեսին մենք հասանք, բայց ոչ, քանի որ մենք այսօր այստեղ նստած ենք, այո, շնորհավորում ենք ոչ հայ ժողովրդին, որ ինքը երբեք չմոռանա, որ դա հեռավոր անցյալ չէր, մեր նման միլիոնավոր տարիների պատմություն ունեցող ժողովրդի համար 100 տարին շատ քիչ է, ու մենք գիտենք, որ դա ժամանակավոր էր, որ մեր հողերը այսօր ինչ-որ առանձին ենք մենք իրա մասին խոսում։ Մենք այո այստեղ ենք, որտեվ այդ հողերը միասնական են, մերն են ու շատ մոտ ապագայում, այո, մենք դրան հասնելու ենք, ու դրա համար ամեն սերունդ պայքարել է, և դուք ձեր սերունդը դրա ամենահավատացումն է։ Մենք պետք է պայքարենք, որ մենք տեսնենք, այդ հոգով պետք է պայքարենք։
Մենք պատրաստվում ենք բավա սերունդը չէ, մեր սերունդին ինչ է վերել, փորձենք մեկ տեսնել։ Ամեն սերունդ ինքը իր հոգու պարտքը ունի, որտեղ մենք ենք այդ սերունդն, մենք ենք այդ հայը կհասնենք։ Կհասնենք, անպայման կհասնենք, այո, այս դրական նոտայով այսօր ավարտենք ամսի 10-ի միջև մեր հաջորդ հանդիպմանը։ Շնորհակալություն ձեզ էլ։